Եվ այսպես դիմավորում ենք Արմեն եւ Մարիա Մարկոսյան ընտանիքի ծափոչումներով։ Իրաց որդիների հարուստ ծափահարություններ ենք հնչում Ալբերտին եւ Դավիթին։ Ծափերը շարունակում ենք հարգելի բարեկամներ, ներսեմ հրավիրելու Ռոբերտ եւ Գարանե Մարկոսյան ընտանիքին իրենց փոքրիկ հրաշամանոցի հետ։ Համեցեք ծափոչումներ ներքո։ Մարուշակը ներս գալիս։ Ինչ է փորոն այդ մեր հարկաշար քաղաքական ընտանիքին եմ ներ ծրավիրելու ջեր եւ բարձրանչուր ծավալի ներքո։ Հեսո Դանելյանը իր ворթու փողային էս քանի փողարիներով ներս կգա իր հարսի հետ։ Արաքսեի հետ ջեր ծավալի ներքո ավես է։ Եվ փորոնական երկաստանը ներս գալիս իր մարոյի հանդուկածու ծավոչները բոլորիս ուղի ավես է։ Այս ընտանիք առանց ձեզ ամբողջական չի կարող լինել։ Ճիշտ է, չէ՞։ Ծաղրերը, ծաղրերը, ժողովուրդ ջան։ Այս հրաշ մարդիկ են դարձել այսօր Իրական, նրանք են պատճառ դարձել, որպեսզի մենք այստեղ մեկտեղ եւ ասենք բոլորիս աչքերը լուսով ենք դարձել։ Բայց մինչ այդ ամենի մասին խոսել ընկերոջս խնդրում եմ երաժշտությունը դադարի։ Դիտեք, պարոն այ կարծում եմ ինձ հետ կհամաձայնեք, որ նախ եւ առաջ առաստված պարտք ունենք ուղղելու։ Կխնդրեմ ոտքի կանգնեք։ Եկեք մի րոպե դառնությամբ փարգեք այն հերոսներին, այն հայորդիներին, այն մայրերին ու քույրերին, ով շնորհակալ ենք ու պարտական, որ նման օրվա իրավունք ունենք։ Ես զինվորի կենաց ի հիշատակ չեմ առաջարկում, չեմ կարծում, որ զինվորը մահանում է, բայց ուզում եմ մի պահ լռել, մի պահ լռել ու շնորհակալությունս ուղղել նրանց ընտանիքներին, թեկուզ մտոք։ Մեկ րոպե լռություն։ Շնորհակալ եմ, համեցեք։ Հարգելի Մարկոսյաններ, Դանելյաններ, թույլ տվեք, գոլը հայտարարեն բացված, ձեզ հրավիրեմ ձեր նստատեղը զբաղեցնեք, որպեսզի ես էլ բոլոր ներկաներին ողջունեմ ու ասեմ բարով տեսանք։ Համեցեք, զբաղեցրեք ձեր տեղերը։ Տիկնայք պարոնայք, խնդրում եմ լցնեք գավաթները։ Առաջարկում եմ ստավանդույթին նախ եւ առաջ մեկ-մեկու բարևենք, չնայած արդեն իսկ վստահ եմ, շատերն իրար բարի մաղթել են, բայց եթե այնպես թույլ տվեք, որպես սեղանապետ, խնդրելու առաջարկել, որպեսզի այս պահին բաժակ բարձրացվի բարետեսության։ Դե ինչ բարով տեսանք, որը բարի է սկսվել ասորդության, բարով կընթանա ու բարի կբերի բոլոր ներկաներից։ Բարով տեսանք։
ակում եւ սուրբ սեղանը բացվում է սեղանը արդարոս զարդարվում է մի ուտեստով որը ծամոթեր համայն աշխարհը տանտիրոջը հանձնարարականով ուզում եմ բոլորին բարեխոսակ մաղթել եւ հայտարարել ավանդական հայկական խորովածը Իս մոտենան, համեցեք Արգելի Մարկոսյաններ Նախ ուզում եմ Ստան շնորհավորել ձեզ Ցանկանալ ձեր բալիկներին այն մկրտության լույսը, որ դուք կամեցել եք առաստված նրանց ճանապարհը բողոքի միշտ նրանց լուսավորի Թող ամեն տեղ ու ամենուր լինեն հաջողակ, լինեն անփորձան Դուք լինեք առողջ, զորեղ ու միշտ ձեր բալիկներին հասցնեք այն բարձունքին, ինչը դուք երազել եք։ Ասորդությունն է նախ իվարած ձեզ հետ կամենում, ձեզանով էլ ձեր հեշտակներին են կամենում։ Ստան շնորհավորում եմ բոլորի սուրբ մկրտության խորհրդով եւ բաժակեմ առաջարկում ես գեղեցիկ ընտանիքների օրհնության պատվին։ Եկեք բաժակ բարձրացնենք, ասենք մեր աչքը լույսով է լցվել ձեր սուրբ մկրտությունը թող շնորհավորեն։ Եվ մի հրաշտակի տարեդարձենք այսօր տոնելու ու մասին հատուկ ու առանձնահատուկ ենք խոսելու։ Ես կխնդրեմ ծափահարություններ, հնչեմ որովհետև այսօր գողորեց մանուշակը մեկ տարի իր կյանքի ու երջանկությամբ է արդեն լցրել իր ծնողների ամեն վայրկյանով։ Ու մեր մասին էլ հատուկ կխոսենք, իսկ այս պահին ուզում եմ ձեզ սրտան շնորհավորելու առին ստեղծել։ Հիմա օպերատորը Ստոպլուս Արեկալի, որից հետո ես հատուկ խնդրելու եմ, որպեսզի դուք Սեղան առ Սեղան մոտենաք, բոլորին հնարավորություն ընձեռնեք ձեզ հետ բաժակի Ստոսյան ընտանիքների պատվի, Արմենի, Մարիի, Ռոբերտի և Դայանայի, եթե բաժակ բարձրացնեք, ասենք աշխատելս լույս, ձեր բալիկներին երջանկություն ենք մաղթում, ձեր ուրախությունը։
Չեցազը, բարեկամի կողմից, և ձեր ընտանիքների նվիրում ես գեղեցիկ լուսանկարները, որ ձեզ կհիշեցնի հենց այսօրվա մասին, սիրով համեցեք, իդեպ ցարգերիները սրտամենը անհրաժեշտ է դիմել օպերատորներին, որպեսզի օրը դառնա ձեզ համար հիշելի ապագայի համար. Ես մի կարևոր առաքելություն և ուսուսում եմ իրականացնել, կարծում եմ այստեղ նստած յուրաքանչյուրն ունի սրտում պահած հատուկ ջերմություն, որ ուզում է ձեզ ուղղել, ուստի ինքս էլ սեղան-սեղան կշրջեմ, որպեսզի հնարավորությունը ձերնեմ բարձրաձայնելու են բարեմաղթանքները, որ նրանց սրտում պահեն բարեմաղթանքներ ուղղում. Ժողովուրդ ամբողջ չէ, դեր ամբողջ չէ, Արման ջան, Ռոբերտ ջան, ձեր բարեկամներ միասին, այսօր հայկական լավ պատմություն ունեմ, երևի սա մեր ազգի կոմունիկատարի առավելությունից մեկն է, որ այսօր մենք նայել ենք ծովուրից ունենք որպես ազգ. Շնորհավորում եմ, թող շնորհավորում Ներոնը, Սուրբերոնը, ինչ նորած նկատակներում եք, որեղ կարպաս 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 Այստեղ ունենք բարձրաձայնելու բարեմաղթան, թե ընթացքում։ Ծափահարություններ, սիրով։ Ռոբերտ ջան, կարծում եմ ձեզ իրավունքը ձերն ենք, որպեսզի համեցեք։ Ռոբերտ ջան, Արմեն ջան, Արմեն ջան, Բալեք է, ծնում դարկանում քա, ինչ-որ լավ ուրախությունը օջախից անպատեսին։ Միշտ ձեզ արեկներով հանդիպեք, միշտ ծնում կնուկի սենց պահերով ու մոտիկներով ու առածատներով ավերում չում, ողջը, սենց պահերից կանպատաս, ու լավ ուզողների, մի լավ ուզող մեկին որսանկարվիտի, հետ ոժախը մի լավ պանդրով, Ծափահարություններ, անգելի բարեկամներ, հիմա խնդրում եմ բաժակները դրեք սեղանին։ Ընկերոջս խնդրելու եմ պահին բնորոշ մի լավ բոր եղանակնչեցնի Մարկոսյան, ընտանիքը այստեղ կենտրոնում կպարի ու վստահ է, մենակ չի մնա, բոլոր հարազատ բարեկամները կգան, կշրջապատեն, կուրախանան, օրը կդառնալ իրական տոն։ Դե ինչ, Հովիկ ջան, պատրաստ եք, գնացինք, երբեք կար։ I'm not a soldier.
așa te zbore, o să vei mine, unel monte n-am, cochenață pe hăme, unul farțe n-am, pilit o răscanciună, facă o răscanciună, una zunet să disper, ze lângă se mierame, pilit o răscanciună, facă o răscanciună, una zunet să disper, ze lângă se mierame.
համար դինելով լույսի ու փառուսի խորհուրդը։ Հատուկ խոսքը սուղում է մեր հարգարժան մեծ տատիկների, Վարսենիկ մայրիկին, Օֆելիա մայրիկին, Թերեզա մայրիկին, Գինա մայրիկին, մեր բոլորի ջերմ ու բարի հավքանքն եմ ուզում ուղղել նրանց այսօր լինել կարող չլինել ձեր հարազատ բարեկամով շրջապատված ու լինեք երջանիկ, թող ձեր բոլոր բարեկամները նրանց օջախներից անպակաս լինեն։ Մեր բոլորիս խորին ու մեծ հարգանք տրամադրում եմ ձեզ, հաջողություն որպեսզի ձեր ամբողջությունը այս գրեթե տանիքները ու օջախները միշտ չեն լինեն երջանիկ ու բարեկամ։ Ուզեմ մոդելալ մեր մեծ երին, խնդրեմ որպեսզի նրանք էլ բարեկամական կորզնակ ուղղես գրեթե տանիքներին ու գրեթե ամբողջությամբ լինեն ձեր երկրաստանները շեն ու բավարար լինեն։ Հատուկ Արսենիկ մայրիկի, Օֆելիա մայրիկի, Թերեզա մայրիկի, Գինա մայրիկի և բոլոր մեծերի կենացներ առաջարկում։ Համեցեք։
մկրտության խորհով այն այն փոքր քրաշ արդեն ես բոլորեց իր կյանքի մեկ բարի ես ախելու եմ հատուկ ծափահարություններ ես այնն չէ մեր փոքր մանուշակի պատվի որպես ճորալուրան արդարձի հդրում եմ բարձրանիչում ծափահարություններ ռադիոյի ներկաները մեր մանուշակը այսօր դարձավ մեկ տարեկան ինչի համար նրա ծնողներին հրավիրում եմ ինձ մոտ Համաշակի ծնողներին սիրով եւ հարգանքով հրավիրում եմ ինձ մոտ համեցեք Toti vrește voste de ZSP. Te bajac pe ci, bajac de pe ci. Să la momentul când ați. Ai o mașă. De tot ce ești tu plini. Շատ զբաղված են, հա, բայց ես տարեկանսեմ, ով ինքը պետք չի, դու ինչ փոքր եք մոնիվել։ Ես առաջարկում եմ ես պայն ծափահարություններն ուղղեք ես փոքրի կրեշտակին, տեսեք ինքնի լույսը շարադրել է բոլորից, որ լույսի բոլորս վայրեք ու ջերմության վրա լցրեք։ Իսկ ես կխնդրեմ, երբ ձեզ պատիվ կհանձնեմ, առաջին անգամ նրա կյանքում երազանք պահեք նրա սրտով։ Եվ երկուսով միասին, փչեք մոմն ու ասեք թող տարեկանցը շնորհավոր լինի։ Ծափահարություններ, հարգելի ներկաներ, շնորհավորում եմ գեղեցիկ ու տարիքին։ Շնորհավոր! Փոխանցել ու ասենք թող նրա տարեկանցը շնորհավոր լինի, մայրիկը մեծ հատուկ ձեզ համար նվեր է պատրաստել ու իր փոքրիկ բալիկին ուզում է այդ նվերը փոխանցել հենց հիմա, եք ինձ ապոխչուրները ասենք թող շնորհավոր լինի, համեցեք տարեկանցի առիթով հատուկ նվեր ունենք փոքրիկ հրաշքի ուղված, թող շնորհավոր լինի ծափահարություններ հարգելիներս
crezi că cam les vorbi simbolul chestii să ai adres? Կոշանորինի առողջ ու բախտավոր վայրես, բալիք, մենք այդ ամբողջություններով եկեք այս վարը ամբողջացնենք և ձեր թույլտվության թույլ եք շարունակենք, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, համեցեք, իսկ շարունակելու համար ինձ մոտ է հրավիրում երկու երիտասարդների, Ալբերտին ու Դավիթին, Դավիթն ու Ալբերտը, որտեղ են, սրահում չէ, Ալբերտն ու Դավիթը, ո՞ւր է, գլխավոր հերոսները չկան, գիտեք ինչ եմ ձեզ խնդրելու, ինձ օգնեք բոլոր բալիկներին այստեղ հրավիրեք, օգնենք, չէ, հիմա կարաս բարձրախոսով ասեց, երեխեք, եկեք ինձ մոտ. Երեխեք, եկեք ինձ մոտ. Բոլոր բալիկներին հրավիրում ենք այստեղ, համեցեք. Բոլոր փոքրիկներին, սրահում ներկա բոլոր փոքրիկներին հրավիրում եմ այստեղ, համեցեք. Գրանց, կարևոր ինձ տարեց ինչ որ անելու էր, եկավ ֆրֆրած գրանց. Հիմա թույլ ձեզ հետ ծանոթանալ, խնդրելու եմ ձեզ ներկայանալ և բարեկամական կողմեր մարդկության ընտանիքի համեցեք։ Եվ ինչ կցանկանաք Ալբերտին, Դավիթին, Մանուշակին։ Բոլոր բալիկները մեծանալու։ Ձանդեր չէ կարծ։ Համեցեք։ Ալբերտ, համեցի, Ալբերտին, Դավիթին եմ Մարուշակին ծանկացի, կամ առաջին կներկայանաս, հա՞։ Ալբերտ, համեցի։ Ինչ ես անում, ձեզ վերջում եմ խոսք տալու, հիմա այս երիտասարդի հետ ծանոթանանք, համեցեք։ Անունդ։ Ապրես, հասկացան, չէ, շատ իմաստում բան ասեց, կարևոր բոլորս հասկացան, ձեր անունը։ Եղա, թարգմանից ունենք սրավում, ինչ կե ցանկանաք։ Այդ էլ ծանկացանք երկու անգամ, բա։ Ձեր անունը։ Աշո։ Ապրես, Աշո ջան, ինչ կմաղթես Ալբերտին, Դավիթին ու Մանուշակին։ Առուսին է, երկանտանիներ ջան։ Բապար լավ էր սովորեցրել, զգացի, չէ բապար գիտեր ինչ չելանը։ Ես ուզում եմ ես հրե� Ձեր անունը կասեք, չի ստացվում, հնար չկա, ծափերը, ծափերը, ժողովուրդ ջան, երեխեք, կուզեք, հատուկ խնդրում եմ, այս երկու երիտասարդին եմ խոսքը քեցնենք, խնդրեմ, ասա շնորհակալ եմ բոլորից, որ ես տեղ եք, պապա այդպես, հեն որ չասեք, ձերի, պեց, Հեղա, ձամպեր է, ժամանում ճան, ձամպեր է, հիմա կուզեք խաղ խաղա, ինչ մտքի է, կուզեք, հիմա տեսեք ինչ եմ ուզում ամեն, կարող եք ամենքը մեկական աթոր գտնել, բերել, դնել ու նսնել է աթորի, կարող եք, դեքը մեկ, խնդրելում, որ գնաք գտնեք բերեք, գտնելու եք բերեք ու Հասկացակ չէ ինչ եք անելու, պետք է գնա գտնեք, բերեք, նստեք, շատ պարձ ու հասարակ խաղ է, իսկ ով աթոր չունեցար, նա խաղից դուրս կգա, զգացեք, չէ ինքը արդեն իսկ զբանեն նստեց, ժողովրդջան, կամ չումի, պետք է հետո գազ նստեց, հիմա այս աթորը պետ չի, ինքը ժրաջան աթորը բերում ա, աղբերս, քեզ աթորը հիմա պետ չի, դուր, ահա,
Հիմա էլ ինչ որ խնդրելու եմ, գնալու ես, գտնես ու բերես, հիմա կանգնի, արելս, արի կանգնի։